Ճարտարապետության Եվշին Արարյան Հայաստանի ազգային համալսարանում անցկաց ողջին արարական բուհերի միջազգային ասոցիացիայի խորհրդի տարեկան նիստին մասնակցում են ԱՊՀ անդամ պետությունների 30 բուհերի եւ կազմակերպությունների ղեկավարներ։ Այժմ ասոցիացիայի անդամ են ԱՊՀ 9 երկրների 22 բուհեր եւ տարածաշրջանային ստորաբաժանումներ։ Համալսարան ժամանած հյուրերը նախ ծանոթանում են ուսանողների նոր արարական գաղափարների ու մտքերի հետ։ Շինարարական ոլորտի ներկայացուցիչները դիտում են ճարտարապետության դիզայնի ու շինարարության ֆակուլտետի ուսանողների աշխատանքները, նկարները, քանդակները, նախագծեր, ձեռքի տարատեսակ աշխատանքներ։ Ցուցահանդեսի բացմամբ մեկնարկեց միջոցառումը, որի ներկային ռեկտոր Գագիկ Կալստյանը ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Վլադ Ասատրյանը, շինարարական բուհերի միջազգային ասոցիացիայի նախագահ, Մոսկվայի ազգային հետազոտական պետական շինարարական համալսարանի ռեկտոր Անդրեյ Վոլկովը և ասոցիացիայի անդամ ճարտարապետական շինարարական բուհերի ռեկտորներ, Ռուսաստանի Դաշնության վաստակավոր շինարար պրոֆեսոր Աշոտ Արզումանյանը, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարարի տեղակալ Գրիշա Թամրազյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Հովանես Հովանեսյանը, քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերնիշյանը, Հայաստանի շինարարների միության տնօրեն Գուրգեն Մինասյանը, Հայաստանի Հանրապետության ճարտարապետների պալատի նախագահ Մկրտիչ Մինասյանը։ Думаю, что, во-первых, надо усилить правление АСВ вступлением ректора на другой уровень работы в АСВ. Программы, которые разрабатываются в различных вузах СНГ, наиболее интегрированные и продвинутые, можно использовать для нашего образования. Обмен студентами может произойти, практика может быть, учебный процесс, может быть, ситуация связана с работой ваших, то есть наших преподавателей из Армении по контракту работать в МГСУ, и наоборот, МГСУшные могут приехать сюда. Вот такой взаимный обмен преподавателями, студентами. Հիմա շատ տարածված է աշխարհում մեկ BIM տեխնոլոգիաների զարգացումը, սկզբից դա 1 շերտ, 2, 3, հիմա արդեն 7 շերտ BIM համակարգեր են օգտագործում աշխարհում։ Եվ իհարկե մեր Հայաստանը իրանք չունի հետ մնալու այդ համաշխարհային տրենդներից։ Իմ կարծիքով շատ կարևոր է մեջ գոհական հարաբերությունները, փորձի փոխանակումը, ընդհանրապես ինչի են հասել մեր կոլեգաները, ասենք, այլ երկրներում, եւ ուր ենք մենք ձգտում, հա։ Միգուցե ինչ-որ բաներ որոշ ժամանակ հետո մեզնից կան սովորել։ Համագործակցության կարևորությունը շեշտած եւ ապագա պլանների մասին խոսեց նաեւ Մոսկվայի ազգային հետազոտական պետական շինարարական համալսարանի ռեկտոր ասոցիացիայի նախագահ Անդրեյ Վոլկովը։ Мы вообще фактически единственное объединение, которое действует настолько системно, эффективно и периодически. Мы встречаемся трижды в год, каждый год, вот уже фактически 30 лет, причем делаем это каждый раз на базе разных образовательных организаций, посещаем огромное количество университетов в нашей стране. А сегодня у нас счастливая возможность приветствовать коллег на гостеприимной армянской земле. Для меня это очень волнительный повод еще и потому, что это мой первый визит в Армению, но уже сложились самые приятные впечатления, огромное количество друзей и единомышленников мы здесь повстречали. Это тоже, в общем, традиционно характеризует эту ситуацию, которая складывается, и говорит о том, что сотрудничество будет продолжаться. Причем, как показывает практика, нам есть и чем поделиться друг с другом, и чему поучиться друг у друга. Ասոցիացիայի հիմնական նպատակներն են Բոլոնյան կրթական համակարգի սկզբունքներին համահունչ ճարտարապետական շինարարական մասնագիտական 3 կրթական աստիճաններով ռազմավարական գործընկերության մշակումն ու հաստատումը։ Ռեկտոր Գագի Գալստյանը զեկույցում անդրադարձավ համալսարանի անցած ուղուն զարգացման փուլերին միջազգային գործընկերություններին եւ բարեփոխումներին, զեկույցներով հանդես եկան նաեւ շինարարական բուհերի միջազգային ասոցիացիայի փոխնախագահ Եվգենի Կորոլյովը, գործադիր տնօրեն պրոֆեսոր Վլադիմիր Անդրեևը, պատասխանատու քարտուղար Միխայիլ Սայինովը։ Я думаю, мы нуждаемся друг в друге, потому что есть всегда обмен какими-то интересными и технологиями, технологиями обучения, технологиями строительными, технологиями, которые применяются в дизайне, в архитектуре. И когда идет обмен, мы вместе растем. Трудно сказать, что это дает то-то, то-то, то-то. Это постоянное общение, это постоянный обмен информацией, опытом, какими-то событиями, которые происходят в каждом университете постоянно. Мы не только в АСВ проводим заседания, мы создали так называемую открытую сеть,
которым можно общаться по современным технологиям, можно общаться с широким кругом студентов, преподавателей. То есть само по себе АСВ, оно тогда имеет значение, имеет такую роль играет, когда используются все формы межвузовского сотрудничества. Членство АСВ для нас это как бы почетное, и это благодаря этой организации мы сегодня находимся здесь, у вас, в вашей красивой стране, где можем увидеть, окунуться в вашу сферу образования и получить для себя что-то полезное в дальнейшем для работы. У нас у всех появляется возможность встречаться друг с другом, обмениваться мнениями, и мы узнаем что-то новое, от нас узнают что-то новое. Безусловно, это будет полезно и для преподавателей, и для студентов. Հայաստանից զեկույցներով չի սահմանափակվում տարբեր երկրների ժամանակահյուրերը կհասցնեն նաև ջերմանալ Երևանյան արևով, այցելել պատմամշակութային վայրեր և իհարկե վայելել հայկական հյուրընկալությունը։